Կիարամ ամառացի ընկերությունը, հաշվի առնելով բազմաթիվ հաճախորդների ցանկությունը, առաջարկում է ֆինանսական աշխարհի ապառիկ պայմանների լավագույն տարբերակները. 0%, այո, տարեկան 0% տոկոսադրույքով. Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի ձեռքնումերի քե Եվրոպայում մեծացած և մանրացած դներով։ 3w.adgeeksfood.de Բարև կնյազ։ Բարև։ Ո՞նց ես ազիզ։ Լավ, ազիզ, դու լավ ես։ Չպլի նման հերունեցողը լավ կլինի։ Ես էլ կա։ Ինչ կարճի։ Այս անգամ լավ նորություններ ունեմ ձեզ ասելու։ Դու մեկ էլ լավ նորությունը անհամատեղելի բաներ եք ամիս, տենց բան չկա։ Կա չպլ, այս անգամ իսկականից լավ նորություններ կա։ Բռնվեք, որ հանկարծ չընկնեք։ Ես ամուսնանում եմ։ Հետո այդ գիժը, որ համաձայնվել է։ Դե մեկը կա էլի, Վալդերչիկը։ Գոնե հարուստ է Վալդերչիկը, ախր ջան։ Չէ, հա, սոված ուսանող է, բայց լավ ուղեղ ունի ու լավ էլ սովորում է։ Մեզ սովորած փեսա պետք չէ, մեզ փողը փեսա է պետք, ախր ջան։ Դե հիմա, ա, մոռացա ասեմ, որ այդ տղեն գալա մեր տուն տամ փեսա։ Ուս ունեմ կարագ ես անեմ համեստ։ Վաբշե կատակ չեմ անում ճպլ ճան, դենց որ ճանըդ յուղի, վաղը փեսուտ հետ ծանոթացնելու եմ քեզ։ Հիմա ինձ լսի աղջի, մենք տամ փեսա չենք ընդունում ու ամեն չմոչի կարագային տում փեսա։ Դե հիմա դու ինձ լսի ճպլ, այդ տղու հետ ես ամուսնանալու եմ ու այդ տղեն գալու եմ մեր տանը ապրի։ Անեց որ եթե քեզ մի բան ձեռ չի տալի, վեշը հետ հավաքի ու հայտա գյուղ եղավ։ Կնյաշ ջան, լրվի ես ատ գալում եմ, այդ համ մի երկուատ համեստին հայրական ատտակ հասցնեմ գամ։ Արի, արի, արի նստի ես ատ բիպո զանգել ես, ամեր որ գնացիր համեստին հայրական ատտակ տվեցիր, ենի աբարոտ կա եվ հրան։ Դո համեստո վարա է։ Նստի, նստի ես ատ զանգում ալի։ Բարյոր կնյաշ ջան, ոնց ես ախպեր, բարյոր ճպլ։ Բարև ախպեր։ Ես հարուստ մարդ ասելով լիբոյին նկատի ունես։ Դե համբերի էլի վայ։ Ապե դե թող իրանք իրա հետ խոսան, մենք հետո կկապնվենք։ Լավ, ապեր, լավ։ Ճպլ, ստեղ ես։ Հա, հələ որ ստեղ եմ, ախպեր ջան, ինչ կա։ Հա, ստեղ եմ։ Հիմա քո հետ մի հատ շատ կարևոր մարդ պետք է խոսա։ Ու դու աշխատի իր հարցերին պատասխան ես, հասկանում ես։ Էդ մենք կորոշենք, կպատասխանենք թե չէ։ Ոնց դեմն եմ չես փոփել, նույնն ես մնացը։ Լսի, ուրեմն իր անունը Պարոն Բարդեմ է, մայս խոսքը փոխանցում եմ իրան։ Հասկացա՞ր։ Բարև, բարև Պարոն Ճպլ։ Բարև ձեզ, ախպեր ջան։ Հասկանաս, հասկանաս, հասկանաս։ Բարև Պարոն, հասկանաս, ես Վարդանն եմ։ Հա, ուզում եմ քեզ հետ խոսեմ, քո քրոջ տղայի փայլակի մասին, եթե երկը դեպքես։ Նայած փայլակի որ մոմենտներից է խոսալ։ Դե, որպեսի քեզ ամեն ինչ պարզ լինի, ես քեզ ուզում եմ պատմել նախապատմությունը։ Դե, մի քանի բառով իհարկե։ Դե, ուրեմն, ուրեմն էսպես։ Բարև ձեզ։ Ոայ։ Բարև Գրիդոն ջան։ Նստին չես կանգնել, նստին։ Հա, բայց իմ անունը Գվիդոն չի, Նապոլեոն է։ Ես
մուրացել էի, որ հիշողությունը կորցրել է։ Հա, հա, նստի, նստեցի, Նապոլեոն ջան, հա, ես Գարսևանն եմ։ Գարսևան ջան, տանը ձանձրացա, ասեցի, նա դուրս գամ, հարևաններիս հետ նորից ծանոթանամ, ախր ամեն ինչ մոռացել եմ, բան չեմ հիշում։ Դե ոչինչ, Նապոլեոն ջան, ոչինչ, կհիշես, կհիշես։ Մենք ծանոթ ենք, թե առաջ անգամ են տեսնում իրար։ Այ, չէ, ծանոթ ենք ու շատ ոչ ծանոթ ենք։ Ես լավ մարդ եմ, Գարսևան ջան, ըստ քեզ էլի։ Մի քիչ վարդ հարց ես տալիս, բայց կփորձեմ պատասխանել։ Բանն այն է, որ դու կապ ես ունեցել մեր ընտանիքում կատարված մի անախորժության հետ։ Ինչ եմ արել որ։ Ասեմ, դու եկել էիր մեր տուն ու ուզում էիր ապացուցել, որ դու համեստի ինքեն ժամանակ հուրի ես, դրա հայրն ես։ Բան չհասկացա, Հարևան ջան, եթե դժվար չի մի քիչ մանրամասը պատմելի։ Լավ, ուրեմն պատմեմ։ Արբին Անդարամի եղբայրը Պարսկաստանում հանդիպում է իր նախկին կնոջը, որից բաժանված է, համեստին։ Այդ Ասքանազի աղջիկ համեստ է։ Հա, հա։ Եվ քանի որ Արբին բավական միամիտ մարդ է, նրան ուզում է համոզի, որ ինքը համեստը չի, այլ բոլորովին ուրիշ աղջիկ է, հուրի, այսինքն հորոմսի։ Հետո։ Հետո այն որ դե Արբին էլ հավատում է, գալիս են Հայաստան, ամուսնանում են ու մեր տանն էլ ապրում են։ Եվ որպեսզի չբացահայտվի, որ նա համեստը չի, այլ հուրինը, քեզ բերում է մեր տուն որպես իր հայր։ Քեզ բա։ Բա։ Բայց դու մի մտածի, ոչինչ։ Ոչինչ, Նապոլեոն ջան, ոչինչ, ամեն ինչ անցած է, մենք ամեն ինչ մոռացել ենք։ Է, դուք եք մոռացել։ Ես ես նորը սկսեցի հիշել։ Վայ, Գարսևան, ինչ եմ արել։ Հա, հիմա մեզ ամեն ինչ պարզ է։ Փայլակը ինչ ձևի մունդար մարդ ստեղ է, նույն ձևի էլ Ամերիկայա։ Ստեղ ավելի վերանա, պարոն Ասքանազ, գիտես, դու մեզ պետք է օգնես, որ այդ ամուսնությունը փայլակի չկատարվի ու մենք ազատվենք այդ փայլակի ճիրաններից։ Խոսքի օգնելը էլի օգնենք, բայց մեր ինդիրեսը որն է, տեղբե ջան։ Ասեմ ձեզ, որ մենք առանց փող գործ չենք անում։ Փողը կլինի, փողի մասին մի մտածի, ես քեզ լավ առատորեն կվարձատրեմ, եթե այդ գործը իհարկե գլուխ բերենք։ Ուղղակի նախ պետք է իմանալ այդ փայլակի թույլ տեղերը, այն որ կնոպ կան պատի սխմես, որ նա հանձնվի, հա՞։ Լիշնի մենք այդ կնոպքի տեղը չենք իմանում, բայց մի հատ բան կա այս աշխարհում, որ փայլակը ամենաշատն է սիրում, այդ փողն է։ Դե փող, փող բոլորս են սիրում ենք արգելիս, դու չես սիրում։ Սիրում ենք աղբեր ջան, ոչ չենք սիրում, ու ասեմ ավելին, փողին յուրահատուկ կարևորություն ենք տալիս, բայց այդ փայլակը փողի համար սաղի կուրանա է, ու ինքը հետ կնգան փողի համար առնում։ Այդ մենք էլ գիտենք, բայց դա մեզ չի օգնի, պարոն Ասքանազ։ Ուրեմն մի հատ լավ խմցրեք այդ գյադուն, էդի որ խմում է, ինչ կարգի ախմախություն ասես սանում է, ու էդի կօգնի ձեզ, որ դրան պատին դեմ տաք։ Այ, դա արդեն հետաքրքիր է, մարդուն մոլորեցնել խմած ժամանակ, դա իհարկե ավելի հեշտ է, շատ հեշտ է։ Դե լավ, լավ, պայմանավորեցիք, շնորհակալություն, բայ։ Սպասի լարա, բա փողը, կնաժան մի հատ հետ զանգի, տես ուր թռավետ նագլին, արա։ Ու զանգեմ, բայ, համբեր էլի, մարդ ասես գործը կլի, փողը կտա, լիպոն ասես լուժ մարդ ես։ Մենք գիտենք, թե պարոն Վարդանը փողի փոխարեն մեզ ինչ ցույց կտա, աղբեր ջան, բայց ելնելով քո հանդեպ հարգանքից, կնաժ ջան, ես կսպասեմ։ Դու սպասի, ես հելնում եմ։ Հլը սպասի, աղբերս, մի հատ լավ բան կա, ուզում եմ աղբորս պատիվ տամ։ Էդի չէ, այ գարիլը, իսի չորը սիգարա։ Կնաս վրոդի սիգարա, բայց թութունի հոր չի գալեմ։ Ոբշե թութունի հոր չկա, բայց որտեից։ Սերոժի սենակն էի ապխոդանում, աղբեր, պադահական դոշագի դակից կտա, ասում եթե Հավայի բանը լր, այդ նագլին դոշագի դակ պահողը չէր։ Բայց ի՞նչ եմ կարելու այս անհայտ ծագումով սիգարը։
Ասում եմ ծխենք կնաշ ջան, տենանք ես իրանից ինչա ներկայացնում։ Զգում եմ, որ մեզ հետաքրքիր մոմենտներ ա սպասում ախպեր։ Էպլ բաուր ծխենք թուրավոր ենք լավի տեղը։ Առաջինը ես կծխեմ, որ դու չնեղվես ախպերս։ Լավ եմ պապուկետի մակնաշ ջան, ասեմ կես, բայց թութունի համ չի գալը, աշկիսեցի լավ թանգանոց ապրանք հա, թութունը մակրել են էլի։ Վետ ունեք որդ։ Կաշի աղբերս, կաշի։ Բավշի թութունի համ չկա, բայց տարույնակ համ ունի։ Թանգուզան համ մակնաշ ջան, թանգուզան համը հանը Ու որոշ դեպքերում լավ է, որ մարդ հիշողությունը կորցնում է։ Գիտես, այդ վատ հիշողությունները կորչում գնում են։ Դու ես այդ, դես այդ ասքանազի գլխին ինչ եմ անել, չասեց համեստի։ Չէ, Մնապալյոն ջան, պետք չէ, ինչ եղել անցել գնացել է, պետք չէ նման բաներ անել։ Չէ, ինչ անցել, նոր սկսում է։ Ինչի ես բոլոր ասացի նրան։ Լես պասի, ես ուրես ես կշատ գնում, կարավայո գարսոնը խապում ակես, Նապոլյոն ջան, հաստատ խապում ա, սրանցի ձեռու չի, չէ, կամ եթե ստանը ապրել եմ, ինչ ես տնից ոչի բան չեմ իշում, հը՞, չնայց ես բասենի հիշեցի, Ես տեղ լողացել եմ ասպար։ Հաստատ լողացել եմ։ Ուղակեն ժամանակ մեջը ջուր կար։ Իսկ կարող է եվ ես պասինը չեր։ Ավոս տեղ մի տեղ պահի ես խանութի մոտ։ Սիգարետները սպրծել է, գնա մի քանի հատ սիգարետներից սար արի։ Արագացրու։ Եղավ, շեֆ ջան։ Շեֆ ջան, մի տեսակ դիրխոր ես, ցավը տանեմ։ Տարայի ես։ Բայց ես դիրխոր մարդ եմ։ Ես դիրխոր երբեք չեմ ընում։ Ես ուղղակի անտրամադիր եմ, ջղայնացած։ Հա ինչ է եղել, բայց շեֆ ջան։ Արա, ինչ պիտի լինի, արա։ Անիմաստ եղես, երկորից պի հարցանի կանեմ, արա, ուֆտածախսեր, նվերներ, հյուրեր, զրթուզիբիլ, ու հանուն ինչի չեմ ասկանում։ Հանուն նրա, որ կնիկատ կյազանես յան չտա, հանուն դրա։ Որ ուզում ես ճիշտ իմանաս, չան, ես ամեն ինչի մեղավորը դու ես։ Ես, ես իշ կապ ունեմ, ոնցոր ես էի նանարին գիրկս դրե մաժմժում։ Արա, հլը լեզվի տստալի, մոտ արին Մոտ արի, մոտ արի ասում։ Իչ ավելի մոտ, ավելի մոտ, են միսը։ Դորը, աղշե հեվտի։ Լավ էր։ Սրան մի տես սրան։ Հա, մաշմշողը ես եմ եղել։ Բայց եթե դու որպես ախրանիկ կանգնացն էիր կաբինետը սսկեիր, ոչ թե ներքևում քաբաբ խեղտեիր։ Կրիկս էլ տես աննկատ չեր գա, չեր մտի ու մեզ չեր բռնացնի, հասկացար։ Հա։ Դու հա ու զահրում էր, ես, ես կեզնից վնասից բացի օգուտ երբևից է տեսել եմ։ Չես ուզում նանարին ուրիշի հետ պսակի շետ։ Արա սուս մնա, մի հատ էր բար ասեցիր, կտամ են մի գյոտ դու քարսուգըտ մեկ կանեմ, արա, ինչ ես ուզում ինձանից։ Դու ավելավ է ինչի տեսետ գյատեն ինչ եղավ, թութունացանում, ինչ անում, արա, ասինք սիգարետ արա, արի, արա գնա շուշուտ արա, ժամանակ չկա։ Ես, ես լն ախպեր,
Ենսս լրիվ կարացել է, ոսոր նադուրի գիպս կսազրուն եղպես ժեր։ Հմ, մոտելան ույն աղպես, չմ կամ շնչմ աղպես։ Ասում է իշե, որ լավա բրանքա։ Գնես, բայց վիզս շարժում եմ աղպել, միատի դուք է վիզը շարժի։ Այս ինչ արա, ես ես նատուրի ոնց որ կայցն է։ Գնես, ասում եմ արի, Են է կաշենք, դու ճաններս է կարան աղբերջը։ Հայդ է սատկած ենք հենիք, այն է։ Ուր է սայն ես ինչվա։ Կմինաց։ Հանա։ Երուխըք երկարերը։ Սկվել աղբերջը, բրդ դզը։ Ոտ ձերն էտ կաժին եմ եմ ուգլուխը դզի։ Ոս, իմ գլուխը դեվորմասվ էլ, չպել։ Չպել է դու ես Սաղատան, ես կնյազն եմ։ Ոս, իմ կնյազն ես, իմ բայես ով եմ առա։ Չպել է ես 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 են չեց մեզ սիտավ։ Հայան մեզ ժանարը բերը ես արա։ Չեց մեզ սիտավ, հոչեք խելագարվե։ Մեգար մեզ կաշի դու գայիմ ձարա։ Իչ կաշեմ։ Ասկանաս, ես սիգարը դու ես ծխել։ Աշկը չէ գալ է, ռոզայցը, բայց ետի սիգար չէ, ետի բոմբա, լբյատ ասա, ասա որ բոմբա։ Այ անորմալ։ Արուր դողոս աղմեջան, արուր դողոս բոմբա, ռոզա։ Սերց գտիլ, այ անորմալ։ Եունես բեր մի Սեզերին մզսներու համար աղվերջանը։ Այ աննորմալ ընկերույս Էմիրատներից էր բերեմ, որ դրենք դոշագիտակ անգովիրը չպճանաց, ես էր ենչ ուտել, ես թույն է, թույն։ Ինգարվը թույն է, բայց նավ կայվա դարում աղվերջանը։ Այ աննորմալներ, դուք թունավորվել եք, ձեզ պետք ես նամոսի լվացում անել, դուք թունավորվել եք, այ անթարա մի զանգել։ Սեցի դեղ աղմես ժանալա։ Իզուրեր պատմել ես էտ ամենի մասին գվիդոնին գարսևան։ Հիմա նրաստան անիմաս տեղը գրի վեջ պատերազմաս կսվել։ Կե ես ինչ իմանայի, որ է տեսակ ռեակցիապ դիտա, անդարամ ճան։ Ալո, հա Ռոզա ճան, ինչ, հիմա գալիս ենք։ Հա, ինչ հեղել։ Կնյազ, դու ասքանասը թունավորվել է։ Ոնց թե թունավորվել։ Հետ ասուտ արվել։ Ինչից են թունավորվել։ Չեմ իմանում, գարսիվան, գնակ տեղ ու պարձենք։ Բարի, գնակ, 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 տեսնենք։ Գարսոյի գլուխը նայա։ Որ ասում եմ անիմաս ծիծաղում են, չեք հավատում, թունավորվել են, լրի թունավորվել են։ Լավ ինչ ենք սենց կանդել, պետք համի մանան է, շտապում է թուն աջար բժշտել։ Այդ կնարջան, ինչ ենց ծիծաղում այդ խաջան։ Որով։ Ես, էդի, միրջ էդի կենգուրը կերջանում եմ, հա։
Այս կենք ուրա, բիղա, մալա, մակսիմում բեգեմոտա։ Այս բեգեմոտա բլերը մանակ։ Դասեղա, ինչ ես կաղնեղ, մի բան արա։ Ինչ անեմ, այ անտարամ ճան, ինչ անեմ, չես տեսնում, որ ադեկվատ չեն։ Հիմա եթե զանգենք բժիշկին, բժիշկը գրապի մտածիմ, որ թմրամոլներ են, հետո ոստիկանությանին մենք խնդիրներ կարաճանան։ Թող առաջանան այդ խնդիրները, թող առաջանան, չեք տեսնում, սա, եսը շարունակ եմ, լրիվ ձերդից կգնան, կցնեն սրանք լրիվ, ես չգիտեմ դուք ոնց, բայց ես գրում եմ շտաբ օգնություն զանգել։ Լսին եմ այս, հեմի չես ուզում ասես, ինչեր լիպոյին կանչել Վարդանի իրանստում։ Հայլա, տեղյար չեմ էդ Մարտին չեմ առականչ է, բավական է այդքան հարցնես։ Արան չես սուտ խոսում, աշկերիցը տերևում է, որ գիտես ինչի է կանչել, հենավոր չես ուզում ասես։ Հայլակ, դու ինչքան անհավատ Մարտ ես, ինչի համար քեզ չպետք է ասեմ, լուր չունեմ ինչի համար ականչ է։ Զարմանալի ինչ ասում, ոչինչ չես հավատում։ Արան չի պիտի քեզի հավատամ, ինչի պիտի քեզի հավատամ, սաղ կյանքդ Մարտքանց կցել ես, պրծրել ես, սուտ ես ասել, ինչի պիտի հավատամ, դու ով ես, որ քեզի հավատամ։ Հայլակ, հա, ամոտ չես անում, կարող է հայլու մեջ ես նամում խոսում ես, ով չճանաչի, դու ինձ ճանաչում ես, որ ես տես Մարտ չեմ, ինձ ձերից եկել է, համարը տարել է, դու ինձ դիմանաս, որ իմ նման ազնիվ Մարտ չկա, այդ ինչ ես ասում։ Դու ես ազնիվ, դու որ ազնիվը նեի, կանիկատ անտես շամպես չեր անիքցի կուչեք, արա, ազնիվ ասը։ Էդ էլ քեզի լսացիմ, եթե քեզի չլսային, այդ ենց ինձ կամաս-կամաս թաքուն-թաքուն առաջ տարած չլիր, տես մի բան չեր պատահի, դու ես ամեն օր օտարների կնիկները, չէ որ ես։ Դու լսի, աֆելիստ, դու ամենից սիրում ես տակից անել, որ ոչ մեկը չի մանա։ Հայլակ, արդեն գլուխս ցավացրեցի իրա, ես լիբոյի տեղյակ չեմ, լուր չունեմ ինքը որտեղ է, ինչ կա։ Ոնց ցավը։ Մի րոպե, չհասկացա, ես ինչ ուղի եք անում։ Իս ձեները գիտեք միչե ուր է ասում։ Էս ժամանեսի լիպարիտ Գասևանովնա։ Հա, Հայլակ Բայան Դուրևնա, ժամանեցի։ Լինա շուտ ծադվի, արագ ձևով։ Ինչեր քեզ Վարդանը կանչել իրաստուն, հա լիբո։ Հրավիրել են, որ ներողություն խնդրեր, որին վրա գողի պիտակ եմ դրել։ Գոնե ասեց, որ ժամասուցը իմ ջեբի փոխարեն ու ջեբներ կցե, հա։ Դրա մասին չենք խոսացել, բայց այն չեն գնում։ Էս այդ հանը մի քիչ թուղթի գործ ունեմ, թոմատը ստորագրություններ բաներ վերջացնեմ կետանք։ Արա լսի, արա լիպո, այդ Վարդանի այդ միամիտը չէ, որ քեզ կանչեր ներողություն խնդրելու համար։ Ճիշտ ասա, մի բան ստեղ այն չի, նագլի լագոտ, պրիզնատարի, շուտ արա։ Լսի, նախ մետ բերանը չափավորի, երկրորդ էլ քո գործը չի, թե ես ինչի եմ գնացել ու ինչ եմ արել, հեղա։ Ատենց, հա։ Հա, հետո տենց։ Լավ, լսեք հլը, պարազիտ շում շանգորդին, երկուսի տեմած։ Ես քան տարինը Հայլակ Բայան Դուրիչի գլխին ոչ մեկը խաղ չի խաղացել, ոչ մեկը չի կարեցի ասի իմ աչքի վրա ում կա։ Ուտը հանկարծ դիտի, որ մի բան է մտմտում, որ իմ գլխին սատի։ Իմացեք, երկուսի դեմ կոխելու եմ հետ, դստստելու եմ ծմա հետ, դստեք, հասկացա՞ք թե չէ։ Դրիվ աննորմալ է, գիտես, սրա փողը լրիվ տարել է։ Աննորմալ է, դու ես արա։ Ի։ Ասինը։ Խելա է, գիտես։ Բայց լիպո ջան, հիմա ես եմ ու դու, ինչի համար էր պարոն Վարդանը քեզ հրավիրել իրանստուն, ինչ պատմություն կար, գոնե ինձ ասա իմանանք։ Մայիս ջան, ճիշտ ասած մի քիչ սոված եմ, արի եթե ենք հաց ուտենք, ընդեղ էլ կպատմեմ, հա։ Էսա երկու րոպեից ենք, մեր կաց ստորագրություններ անեմ այդան։ Հա, բժիշկ ջան, մի բան ասեք, անհանգստությունից մեռնում ենք արդեն։ Տիկին ջան, նրանց մոտ քիմիական թունավորման նշաններ են։ Ես հանգստացող եմ ներարկել, արոնը զտող մաքրող նյութ էր, հուսով երբ որ արթնան, ոչ մի գանգատել չեն ունենա։ Իսկ դա հետևանք չի ունենա հետագայում նրանց օրգանիզմի վրա։ Չէ, ուղղակի պետք է նշանակումները խմեն մի քանի օր, որպեսզի վերականգնվեն, իսկ եթե հանգարճ չվերականգնվեն, կարեկ լինի նրանց տեղափոխել հիվանդանոց։ Իսկ բժիշկ ջան, հնարավոր չի, որ մեր տղային տեղափոխենք մեր տուն, թող իրան կողնում քնի։ Ճիշտ ասած, խոհուշ չէ դա հիմա նրան տեղը շարժել։ Այ լավ էլի, Գարսևան ջան, թող մնա, ես երկուսին էլ կհետևեմ։ Դե դեպքում ես էլ կմնամ Ռոզա ջան։ Ավելի լավ, Անթարամ ջան։ Բժիշկ ջան, գնանք, ես ես կուղեկց։ Լավ, շնորհակալություն բժիշկ։ Շնորհակալություն։ Լսի, ես ասքանասը եկա Մարտը, չէ՞, բայց
Sonsor փոքր երեխա լինի, ինչ ձերք ընկնում է, տանում է բերանը։ Կնյազը պակասը չի, թե կողմից նայես։ Հլը թող մի ատարտանան, հլը թող խելքի կա, տես ինչ օրին են դնելու գլխին։ Ես էլ։ Նստի, նստի։ Նստի, թող դրանք մի քիչ հանգստանան, մենք էլ էստեղ մի քիչ դինջանանք, գնամ մի քիչ կոֆե սարքեմ, բերեմ, բաման, խմենք, ներվերներս հանգստանա։ Ճանապարհեցիր։ Հա։ Ոյ, Ռոզա ջան, բա Գվիդոնն ուր է։ Գվիդոնն ասես գնում եմ զբոսնելու։ Հա, մեր տուն էր եկել, կասես ինչ չէր ճանաչում, հետո էլ ասես, որ ձեր տուն ա գալու։ Չէ, այստեղ չի եկեք, Արսեն ջան։ Կարո՞ղ է տանտեղ նա շփոթել, չգնաք ուր այդ մարդին օրը։ Այ, անթարամ, այստեղ սրան սաղ ճանաչում են, որ կորի կգտնեն կբերեն։ Բարև ձեզ, անթարամ ջան, ես ի՞նչ խաբարը սաղդ հավաքվել եք մեր տանը, հա՞։ Եկել ենք սուրճ խմելու, ինչի՞ չի կարելի։ Կարելի է, կակրած լավ լուրը բոլորը միանգամից կլսեք, ծանոթացեք։ Սա Վալտերն է, իմ միակ ու անկրկնելի սերը։ Բարև ձեզ, շատ ուրախ եմ։ Վալտերը իմ ընկերն է, կարելի ասել բիսպիցի մինուտ մարդը սա, ու ինքը այս տանն է ապրելու։ Ոստ այս տանն է ապրելու, էդ ինչ ես խոսում, այ աղջի։ Հա, դու չէր ասում ամուսնացի Ռոզետտյա, ես էլ հետևեցի քո խորհրդին, ու այսա մենք մի քիչ իրար հետ կապրանք, հետո հավեսով հարսանիք կանենք։ Վալտեր, արի գնանք ցստա մեր սենյակը։ Ակա։ Հանի տեղ մի դիր, Ռոզա ջան, խելապակաս համեստն էլի, այսօր կբերի, վաղն էլ կհանի դուրս կնետի, վերթական բզիկներն են։ Այ, ես նեղ մաջալին, մենակ սրանք էին գլխիս պակաս։ Է, օգնեցի, արի ուրիշ խաղանք։ Բայց ի՞նչ խաղանք։ Արի, տենակով կարա բասենի մեջ քարկցի։ Համաձայն եմ։ Այ դեսի։ Ելի մի հատ։ Ահ։ Այս սալակը դուք եք քարո քփո։ Ահ։ Ալ քարքի դերիցա։ Ալո։ Արտակնա, Կարինե ջան, ո՞նց ես։ Բարև Արտակ, լավ։ Կարինե, եթե հարմար չի խոսել, հետո կզանգեմ։ Չէ, նորմալ է, խնդիր չկա, ինչ-որ բան պատահել, ինչ է զանգել։ Ոչինչ չի պատահել, ուղղակի երբ երես բաժանվեցինք, մի տեսակ վախեցած էիր, ուզում էի համոզվել, որ քեզ հետ ամեն ինչ լավ է։ Չէ, ոչ մի խնդիր չկա, ամեն ինչ նորմալ է։ Արտակ, մի րոպե, ես քեզ հետո կզանգեմ։ Լին, ինչ ա եղել, ասա հասկանամ, ինչի՞ ես վախեցած։ Բասեինի մեջ ինչ որ մարդ կա։ Մեր բասեինի մեջ։ Հա, ես ու Աշոտիկը քայլ էինք ցում ու միջի ձայներ էր գալիս։ Դա գնանք տեսնենք հետո։ Վալիկ ջան, անուրդ ի՞նչ ա։ Աշոտ։ Աշոտիկ ջան, Վալիկ ջան, քարը գցի ձերից հետ։ Չէ, գցելը։ Վալիկ ջան, քարը գցի ձերից հետ, դուրս եք ակաշնայի կպոկել եմ տանել եմ հորդ մոտ։ Եսը քո ակաշնայի կպոկեմ, մտիներ։ Վալիկ ջան, ջան գողջի, ջան լավ մարդ է, բարի մարդ է, քարը գցի դուրս կա, Վալիկ ջան։ Սուտ ես ասում։ Քարը գցի ձերից հետ։ Մտի մի րոպե, Աշոտ հլի մի րոպե սպասի։ Գվիդո, ես ի՞նչ գործ ունեք մեր լողավազանում։
Դա ես շատ գիտեմ, որ քեզ ասեմ այ Կարինե ջան։ Ինչ Կարինե? Էս ճանաչեցիր ինձ։ Ինչի՞ պիտի չճանաչեի։ Պատկերացնում եք այդ աննորմալները։ Հայ Կարինե ջան։ Լավ։ Լավ, հիմա գալիս եմ։ Հա, հիմա գալիս եմ։ Ինչ ա պատալ Գարսևան։ Կարինեներ։ Ասմա Գրիդոնին են գտել մեր լողավազանի մեջ։ Այդ աննորմալն ի՞նչ գործ ունի ձեր լողավազանի մեջ։ Ինչ իմանամ, այ Ռոզա ջան, ինչ իմանամ։ Գնամ, իմանամ ու գգամ։ Ինչ էլ բան կլինի։ Կլինի մի օր մենք հանգիստ ապրենք, հա։ Ով ասա է անթարամ ջան, ասա։ Օրեկան մի պրոբլեմ, օրեկան մի օին բազություն։ Հա, էս է։ Գնեզը խիարկող ես պարգի, իզ իշ մոմել նրա չեմ ժողում, բաղ գրուխ են սարա, ունձատրակում։ Արես պադրոգ են չէ այդ ընգարեմ, կարող է երկրաշաժը, գնեզ, գնեզը նե հելարա։ Ահ, բրական թող կանեմ, ամացում։ Հրա երկրը շերջը պատարոգի է թնդարըմ աղբեր։ Հառով ինչ են էր, որա։ Այսին պատարոգի չի ետում կալում աղբեր։ Իսի նշանակում աղբեր մենք էլ է վատ ենք աղբերի, սերսկած դեղրեմ ես ոկուտ չտվեց։ Հրա Կամել է դեղրե մեր վրա չի ազդել։ Չէ պել իսի շվատ եմ ունս, այս չանս չեմ զգում, որ շար այս շտիտ եմ, առա ոնց որ բեմբուլ էլ եմ։ Դե մեր պշեմ տրի աղբեն ժեն։ Բաս խրնդեմ եք աղբեր, բեց զեն դուտանեցիկի մետ սկորի կանջան։ Մուվտա դեղը բերին այդ բանը, հավայի դեղերը ներարգին մեջներս, հիշում ես իմ վաղդ ինչ լավ էինք։ Ադե զիբիլ ենք լավ ենք, ինչ ենք անում, տերյապ էլ տարենք, ինչ ինչ, բայց ծեզի տեղ չի ծխի ես։ Բայց ասեմ քեզ, դրա վրա կարելի լավ փոբրնել։ Աջպե, բայց կայս լավ չի մյատ, դուր բացի ես ձեն տամ դող կարելի։ Լրվի տեղը դե ասում եմ էր է աղբեր ջան, մենք գիտենք մեզ ինչը կոգնի իմ աղբեր ջան։ Ինչ է։ Միրով է։ Ույս է թե։ Գալըն։ Ամինունայի վոմուսը գրաշ ջան։ Որը էլի դրանից, որը։ Սուս զարը մի գոր է աղբեր, դրանից է, ես մեկն է պահել է երկանը։ Աղբերական չվարես էլ ետի, որ վարի ես դաժի հողոտից կետամ։ Հրանս ինչ եմ ասում կեզ, ծանրդար եմ, մեր մեծերը մեր լավ խուզգ ունեն, ասում են շանկզազը շունյալ գուժի։ Հայանում ինչ։ Հայանում են, որ եսի պետի կաշենք, որ տարազույ Լավա, լավա, Կարինե ջան, ապրես։ Ինչ ա պատահել, այդ ոնց ես հայտնվել մեր լողավազանում, նապալյոն։ Կարսան հետում հետ ես։ Կես հետ եմ, ում հետ եմ։ Պապ, Գրիդոնի հիշողությունը վերականգնվ հետա։ Հա, հիմա ամեն ինչ հիշում ես Գրիդոն։ Ինչ մորածել էի։ Դա հիմա կարևոր չի, կարևորն են է, որ հիմա կեզ լավ ես գում։ Հիմա կարող ես բացատրել, թե ոնց ես ընկել մեր լողավազանը։
Բան չեմ հիշում։ Ես հիշա տարօրինակ մարդ ես, գիտես։ Երեք չես հիշում, թե առաջորդն ինչ ա եղել, այսօր չես հիշում, թե երեք ինչ ա եղել։ Որ չեմ հիշում ինչ անեմ։ Համալի ինչի՞ ես Նապոլեոն ասում։ Դու էիր ասել, որ քեզ ասեք Նապոլեոն, մենք քեզ Նապոլեոն էինք ասում։ Եկենես դուրս դե սիգարը ուրմա հագստացիալ է սի սիգար չարը հազիպ դզվել ենք էսի ցեցի դեղը չէ ժողում թուխը մարդազուգի ասում դուրս դե այն չո բոյո հատարամ էսի հիվանդների նայեմ կամ Ոնցոր տակացել է։ Հա։ Հա։ Ոնցոր ջերմություն ունի։ Կարող է կնյազնել է տակացել։ Սպասի նայեմ։ Ինքն էլ երկուսն է ջերմություն ունեն։ Բայց բժիշկը չասեց, որ պիտի տակություն ունենան։ Ես ասում էի չէ, որ պետք է հիվանդանոց տանել։ Այնտեղ հոգնական էին, կաթիլային կմիացնեին, կմաքրեին եւ այլն եւ այլն։ Սիրոզա։ Բժիշկը համարը թողել էր Գարսևանի մոտ։ Սանգին տեսնենք ինչ է ասում, հետո կտանենք հիվանդանոց կամ շտապօգնություն կկանչենք։ Ճիշտ ես ասում, գնա։ Գնաս։ Հիմա քեզ դժվար է, որ տանեն հիվանդանոց, մեր գրուբաբույ կրիզմա պաստավիանը նախվեջեն։ Դեռ ինչ ես ասում, երբի պիտի դզի։ Մանավանդ որ ես բժիշկների հանդեպ հատուկ կարծիքով եմ։ Մեր կարծիքը ավելի բացասական է։ Համեմված քաղաքային թունդ ֆոլկլորի թեմայով զրույցով անցնեմ։ Նրա համար իմ տարբերակն եմ առաջարկում։ Մարտա մի միադր ֆրանկ, որ տարազուի են դերբեր։ Արա բաու չեկա։ Չեկան ուրեմն անդուր կրիզմա նախուսապել է ապրջեմ։ Դուրս դե սիգարը։ Ար, բայց ես սիգար չես, ցեցի դեղ։ Էդ իմ արդեն կարևոր չի ապրջեմ։ Գնաս։ Արա պիտի թռնենք տնից այդ ցավը տանեմ։ Դե չէ դրանք չեն թողի մենք մեր կայֆը ունենք։ Եղա բժիշկ ջան։ Հասկացա։ Եթե անկարճ ջերմությունը բարձրանա շտապօգնություն կկանչենք։ Լավ, հա։ Մի հատ էլ կչափենք անպայման։ Շնորհակալություն։ Հա ինչ ասում Անթարան։ Բժիշկը ասում է, որ շատ հնարավոր է, որ այդ տաքության բարձրացումը դեղերի ռեակցիայից լինի, անհանգստանալու կարիք չկա։ Պետք է մի հատ էլ ջերմությունը չափենք, եթե հանկարծ բարձրանա, նոր միջոցներ ձեռք կառնենք։ Հա։ Լսի, հա պետք է անպայման չափենք, որ հետո կարողանանք համեմատել։ Հա, Ռոզատիա, չփալը հələ քելքի չի եկել։ Շուտով քելքի կգա, Բալիկ ջան։ Դու մի անհանգստացի։ Ես չեմ անհանգստանում, դու անհանգստացի։ Գնացինք Վալտերիկ։ Տեսցում, դիգնայք։ Աղջի, ես սրան որտեղից է պեղել։ Լավ, լավ, արի գնանք դրանց այդ աննորմալների ջերմությունը չափենք։ Հասկանացնու կնյազը։ Չկան։ Հապայց։ Բան չեմ հասկանում, ոնց կարա մարդ հիշողությունը կորցնի ու բան չհիշի։ Հա գարսը։ Չգիտեմ Գևիդոն ջան, այդ հարցի պատասխանը նույնիսկ բժիշկները չգիտեն։ Հա։ Լավ, ես գնամ ու մի քիչ հանգստանամ, թե չէ։ Լուքսի աշխատում։ Դե գնա։ Հա։ Գնա, հաջողություն, հաջողություն, գնա։ Չէ, ես մեկը, ես կողմը։ Հաջողություն, Գևիդոն ջան, հաջողություն։ Բ
Բաբջան, դու տանն ես, չէ՞, ես գնամ տեսնեմ քնյազը ոնց է։ Հա, Կարին ջան, դու գնա։ Դու գնա, ես երեխու մոտ կմնամ, դու գնա։ Հա։ Ահա։ Կարին ջան, մի ոպե սպասի, բան պիտի ասեմ, որ անթարամին փոխանցես։ Այո։ Ոնց է։ Սպասի, սպասի անթարամ, հանգստացի մի ոպե, ի՞նչ է եղել։ Ոնց է կորել են։ Լավ, լավ, հանգստացի, ես հիմա գալիս եմ։ Հանգստացի, ասում ես, հիմա գալիս եմ։ Հա։ Կարնե ջան, ասկանաս դու կնյազն ես սենյակից անհետացել։ Դու մնա երեխու մոտ, ես գնամ տեսնեմ ինչ ա եղել։ Ո՞նց անհետացել։ Չգիտեմ, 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 Կարնե ջան, մնա ես գնամ տեսնեմ։ Արա չանես ինչա կդար ուստեղ, արա։ Դու չասիր մեջ ես տականեք, որ գամ ժարի տննեմ։ Բարի օրոպա ջան։ Հա, քերս է, ինչա։ Ամենայն հավանականությամբ ասկանաս դու կնյազը ուշքերն եք ու տանից դուրս եք եկել։ Սիրում եւ գնահատում եք ամեն ինչի մեջ ճաշակ եւ որակ։ Գնահատեք կերամամարացին։ Դիզայնի լայն ընդրանի դասականից մինչև էկզոտիկ, էսթետիկ որակ։ 3w.adkidsfood.de Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի վերքնուբերիքը Եվրոպայում մեծացած եւ մանրացած գներով 3w.adkidsfood.de